Բարև ձեզ, այս պահին 427 ընտրող ունենք, այս պահի դրությամբ, իհարկե հիմա գնալով ավելանում է։ Ընդհանուր առմամբ, որ ասեմ, շատ ակտիվ են, սուտ կլինի, բայց գալիս են։ Հուսով ենք, որ մինչև ժամը 8 կունենանք էլի ընտրողներ։ Օրվա ընթացքում ինչպիսի խախտումներ տեղի ունեցան, քանիսը գրանցեցիք, քանիսը մնացին այդպես էլ։ Որպես այդպիսին խախտումներ չենք ունեցել, միայն մեկ դեպք ունեցանք, երբ ընտրողը չէր կողմնորոշվում, ինչպես պետք է արվի, բացատրություն տրվեց, որ պետք է ինքը ինչպես ընտրի, ինչպես դնի, որովհետև հասկանում էին հակառակ շատ ժամանակ ընտրողները հասկանում, ծրարը նետում են քվեախցիկը։ Պարզաբանումը տրվեց այսքանը, որպես այդպիսին Այո, դա խախտումներ չեն արձանագրվել։ Նշել, որ ժամը 11-ի կողմ է դեռ կարծեմ, Այո, եղավ բաց քվեարկություն, դա է եղել։ Բաց քվեարկություն չէր, ինքը ամբողջությամբ ծրարներով դուրս, քվեաթերթիկներով դուրս եկավ։ Ես անձամբ ես եմ մոտեցել, բացատրեցի, որ պետք է գնալ, վերցնել այն ծրարը, ինչ որ պետք է արվի։ Բացատրելուց հետո ինքը ներս է գնացել, ընտրությունը արվել է ներսում, նորմալ, ոչ մի խնդիր չի առաջացել, վստահված անձինք դիտորդներն են տեսել, եթե ինչ որ բաց քվեարկություն լիներ, վստահ եմ, որ վստահված անձինք էլ կարձագանքեն, դիտորդներն էլ։ Այդքանը։ Այդքանը։ Այլ հավելումներ չկան, որ ցանկանայիք նշել, այլ արտառոց դեպքեր եւ այլն չեն գրանցվել։ Որպես այդպեսին արտառոց չկա, ուղղակի քաղաքացիները մոռանում են ընթացակարգը ինչպես պետք է արվի շատ ժամանակ, մտնում են քվեախցիկ, դուրս են գալիս նորից ու հակառակն է կատարվում, որ նշեցի։ Հիմնականում դա է խնդիրը, նորից բացատրվում է մանավանդ տարիքով ընտրողների մոտ, բայց ոչինչ։ Դա մեր պարտականությունն է, բացատրելը, ասելը նորմալ է, նորմալ եմ համարում դա։ Շատ լավ, շնորհակալ ենք տիկին Քալաշյան։